Կարունը տրամադրում է ընկերության նոր պատմությունների բացահայտմանը։ Ողջույն։ Առաջինի լրատվական ալիքի եթերում ընկերները հաղորդաշարն է։ Իմ հյուրն այսօր դերասան, տատու նկարիչ Գագիկ Մկրտչյանն է։ Հատելու եմ աշխատանքը, կարծես թե, թե ավարտում եք արդեն։ Ես հետո կշարունակեմ։ Շատ լավ, Գագիկ, նախ շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցության համար, եւ այնպիսի վայրում ենք, կարծես թե, որտեղ ընկերները հաճախ են լինում։ Ինձ մոտ այդպիսի տպավորություն է։ Սա այն վայրն է, որ մի փոքր ավելի մեծացրեցի հենց ընկերների պատճառով, որովհետեւ բոլոր ընկերներս, երբ որ վերջացնում են իրենց աշխատանքը, գիտեմ, որ քաղաքում կա մի վայր, որտեղ միշտ կարող են գալ, միացնել իրենց երաժշտությունը, օգտվել տարբեր խմիչքներից ու պատմել, թե օրվա ընթացքում ինչա տեղի ունեցել, այսինքն ընկերական հավաքատեղի։ Բայց սա նաև ձեզ համար աշխատավայր է։ Գործընկերային հարաբերություններ ենք այսօր բացահայտելու։ Տեսեք, ինչն է հետաքրքիր, որ իմ աշխատանքի դեպքում, կոնկրետ տատու սրահում, անծանոթ մարդը, երբ որ գալիս է, դու միանգամից պետք է ցույց տաս, որ հեչ առաջին անգամ չի ինքը եկել, ու դուք վաղուց իրար ճանաչում եք, որպեսզի գա այն անկեղծության ֆոնը, որ կարողանաս ճիշտ խորհուրդ տալ, ճիշտ նկարը գտնել, այսպես, ու շատ հաճախ առաջին անգամ էստեղ եղած մարդկանց մոտ տպավորություն, որ իրանք հաճախ են գալիս ու սկսում են գալ։ Այսպես, դրան գումարվում են հաճախորդներ, նաև իմ ընկերներ, ովքեր դառնում են մի մեծ կրուկ, որտեղ լինում են ծանոթություններ, նոր շփումներ, այսպես, այդ ամեն ինչը իհարկե դուր է գալիս, որովհետև դառնում է ինչ-որ կենթանի մի վայր, որտեղ առօրյա այն սև մութ վիճակներից կամ հոգնած աշխատանքային օրերից հետո բան մի տեղ է, որտեղ գալիս են եւ բացվում են մարդիկ, ավելի ուրախ են, ավելի անկեղծ են։ Ավելի ուրախ եւ անկեղծ եք այստեղ, թե բեմի վրա։ Ես ընտրել եմ երկու այնպիսի աշխատանք, որտեղ չես կարող անկեղծ չլինել։ Որովհետև եթե բեմից անկեղծ չեղար, դա միանգամից երևում է, նույնը տատուի մեջ, եթե դու անկեղծ չեղար, այդ մարդու մոտ տպավորություն կլինի, որ դու չես գտել իր համար այն, ինչ որ պետք է, կամ չի արվել այն որակի, ինչ որ պետք է։ Իսկ որակի մասին եթե խոսենք, նույնը ներկայացման որակի մասին է, ու նույնը նաև դաջվածքի որակի մասին է, որը ոչ միայն արտաքին տեսքն է, նաև հոգեբանությունը ու շատ մեծ։ Դրա համար պետք է ընկերական միջավայր ստեղծել, ինչը նաև ծրագրի թեմայի մեջ է։ Ինչ դաջվածքներ են նախընտրում ընկերները։ Ճիշտը որ ասեմ, ընկերներին չեմ սիրում դաջվածք անել։ Որովհետև օրինակ շատ ընկերներ ունեմ, որ ինձնից օրինակ են վերցնում, քանի որ ես չունեմ, իրանք էլ չեն անում, իսկ ովքեր որ կտրվում են այդ գաղափարից, չգիտեմ, տարբեր, այսինքն ամեն մեկը իր մտքով կամ կյանքի այդ պերիոդում նայած ոնց է գցել, կամ ինչ նոր բաներ է իր համար բացահայտել։ Ես իհարկե հետաքրքրությամբ հետևում եմ այդ ամեն ինչին, որովհետև ընկերությունը կարծում եմ նաև ուրشادիր հետևելու մեջ է, թե քո ընկերը ինչ նոր բաներ գիտի, ոնց պետքա նրա ճանաչողականը հերթով գնաս։ Իսկ ձերքը չի դողում, երբ ընկերոջ հետ է սենց աշխատում։ Բացարձակ։ Ընկերը դառնում է ուղակի հաճախորդ, հաճախորդը դառնում է ուղակի մատերիալ։ Որովհետև վերջում ոչ ոք չի մտածում, որ դու ընկերոջ վրա ես անում ձերքը դողում, վերջում նայում են արդյոք շատ որակով արվել, թե ոչ, այդ քննադատական բանը կա էլի։ Շատ լավ, որտեղ է ընկերը։ Իմ ընկերը կողքի սենյակում է, խաղում է, չգիտեմ այդ անունը ոնց է այդ խաղի, բայց այդ ֆիգուրկեք են, որոնցով ֆուտբոլ են խաղում, քանի որ իմ ընկերը վերջի շրջանում տարվել է ֆուտբոլով եւ շատ լուրջ։ Գնանք ընկերոջ մոտ։ Գնանք։ Գնացինք։ Իմ ընկերը իմ մեծ տղան է, քանի որ ես նրան խորհուրդ եմ տվել, որ պետքա պապայի հետ ընկերություն անել։ Ես կողմնակից եմ նրան, որ չպետքա վերաբերվել ուղղակի որպես ծնող։ Ծնողը դասից պատասխանատու բան է, այսինքն ծնողից կարելի է թաքցնել որոշակի բաներ, ասել են ինչ որ կարելի է ծնողին ասել, իսկ եթե ընկերություն ես անում, կարծում եմ ամեն ինչ կարելի է իմանալ երեխայի մասին, որ ավելի ճիշտ մասնակից լինել թե իր մտքերին, թե նոր նախասիրություններին, եւ իմ կարծիքով դա կոչվում է ընկերություն։ Հեչ պարտադիր չի հենց զուտ ծնող լինես ու վերջ։ Ես ունեցել եմ ինձ համար ընկեր, ամբողջ կյանքի համար։ Ու այդ ընկերոջ հետ անցնում ենք մեր հետաքրքիր ճանապարհը։ Չէ, Էդուարդ։ Այո։ Էդուարդ, լավ ընկեր է հայրիկը։ Շատ։ Ինչով։ Ինչպես է ընկերությունը անում։ Ինքը որից լավություն է անում, փոխադարձ իրեն լավությունը լինում։
Vor ies ասենք լավություն եմ իրանանում, ինքնն ինձ է լավություն անում, այդպես կարող ենք մենք դառնալ համ ընկերներ, համ հայրիկ եւ տղա։ Օգնում է, որ ստանում է արաբական ներդություններ, օգնում է այն նրանը, որ թողում է ես գամ այստեղ եւ իմ համար 5 րոպե անցկացնեմ, եւ թողում է, որ գիշերը ֆուտբոլն է։ Մի անգամ գնացել են կողքի բակ ֆուտբոլ խաղալու։ Բայց ինչի մի անգամ շատ են գնացել։ Այդ մի անգամը հիշող է։ Այդ մի անգամ ամենահիշողն էր։ Հա։ Եվ գնացինք, ինքը վրատար էր, հայրիկս վրատար էր կանգնում, ես իրան դարպասապահ, այսինքն ես իրան հարվածում էի եւ ինքը ուժերով փորձում էր դարպասները պահել, հետո ես նույնը։ Բայց դա լավություն անել է։ Լավություն անելը կլիներ, եթե քո գնդակները չբռներ ու բոլորը գոլ գնային։ Հիմա բացատրեմ, քանի որ միշտ աշխատանքի վայրին մոտ է խաղալու տեղ, ես միշտ աշխատում եմ, երբեք չեմ հասցնում իրա հետ գնամ, գնում են իմ ընկերներից կամ բան, բայց այդ անգամ ես անձամբ ասացի, այո, ես կգամ, հիշել է այդ օրը։ Իսկ զբաղվածության պատճառով չեմ հասցնում հաճախ լինեմ, բայց ցանկությունս մեծ է։ Բայց ոչինչ, հիմա կարող ենք սենց էլ խաղալ, գիտես, չէ՞։ Ես կարող եմ ինեմ։ Այո։ Ասել, որտեղ ես այդքան էլ չգիտեմ։ Գոլ ստացվեց։ Ասում է, չէ՞։ Հաջողեց։ Ընթացքում։ Այս պիանը թա պտտեմ հաստո։ Ջեն։ Ես կարող եմ քեզանով քեզ գոլ խփեմ։ Դեղիներով կարո՞ղ։ Լեղիներով կան բացածում ոնց։ Չէ լավ ստեղծ։ Իմ խաղացողը պահում է։ Ահա։ Էդվարդ 2-0։ Բայց եղել բան չկա։ Հրաշալի։ Ինչ տարեցի ինձ։ Դասերի հետ կապված, հա։ Չի լինում, որ հայրիկը օգնում է քեզ կամ ընդհանրապես դասապատրաստում միասին անում եք թե ոչ։ Ես հատուկ տեղ եմ գնում, որտեղ ես դասապատրաստում անում ուրիշների հետ, ընդդեմից ինձ գող են այնտեղ։ Իսկ հայրիկը գող լինում է։ Երբ որ ինքը վերում է գոնը 9-ը, 10 հաճախ հա 10 լինում է, ստանում ես 10։ 10 լինում է, հա, բայց հազվադեպ դեպ։ Հազվադեպ, այո, բայց որ 10-ը լինում, շատ եմ ուրախանում, բայց 9-ին էլ դեմ չեմ, ուրախանում եմ, որ 9-ն է ստանում։ Չէ, 10 անելը տանը դա կատաստրոֆա է, որովհետև երբ որ Էդվարդը գալիս է տունը, պետք է տանը դասանի, ինքը ընկնում է իր խաղերով, խաղալիքներով, իր հեռախոսով, բան, դրա համար հատուկ տեղ կա, որտեղ դա տանում ենք դասապատրաստման դպրոցից հետո։ Բայց որ ընկերությունը շարունակենք։ Բայց որ պետք է թատրոնում դասանեմ, ինքնուրույն նստում անում եմ։ Դու իհարկե կարող ես ինքնուրույն անես, դա ցանկության հարց է, Էդվարդ։ Ես ունեմ երկու մասնագիտություն, եւ այդ երկու մասնագիտություններն է շատ դժվար են։ Բայց ես կընտրեմ ավելի դժվարը, այսինքն ֆուտբոլը, որ ես ավելի տաղանդավոր դառնամ։ Այսինքն դերասանությունով էլ կարող եմ տաղանդառնալ, բայց ես նախընտրում եմ ֆուտբոլը։ Մի քիչ էսպես ընդհանուր ասեմ իմ ուսումնասիրության արդյունքում, որ սովորում եմ մի դպրոցում, որտեղ տարբեր ընտանիքներից են երեխաները ու ոչ բոլորի ծնողներն են իհարկե դերասան կամ բան, այսինքն աշխատում են սովորական առօրյա իրենց աշխատանքի գնալով, իրենց կյանքով, բայց Էդվարդը իր ծնողներին տեսնում է թատրոնում տարբեր կերպարներում, շատ ոչ adekvat վիճակներում, ոչ adekvat ընկերական շրջապատում, իհարկե adekvat, բայց այսինքն թատերական ասպարեզում, ու հիմա երեխան պետք է իր մեջ ճիշտ ըմբռնումներ անի, այսինքն ճիշտ հասկանա, թե իր ծնողների համար էլ դա է աշխատանք, ու կարողանա ընկերություն անել ու հասկանալի լինել դասընկերների մոտ, այսինքն այսպես իր համար աշխարհը մի քիչ տարբերվում է, որովհետև երեխան, ով որ ապրում է գուլիսներում, նաև պատկերացումը, չգիտեմ, իր ֆանտազիաները շատ են տարբերվում մնացածից, բայց Էդվարդը գտնում է եզրերը, որ կարող է բոլորի հետ ընկերություն անել, նաև հասկանալ, որ դա աշխատանքի մի տեսակ է, ունի մեծ հետաքրքրություն թատրոնի հանդեպ, ու ասեմ, որ ունի նաև դերեր, Էդվարդը խաղում է։ Ահա, ես այդ էի ուզում հարցնել, շատ հաճախ հենց երեխաները ոչ միայն գուլիսների հետևում են լինում, այլ հենց բեմի վրա։ Էդուարդ, մի քիչ քո դերերից պատմի։ Դերերից։ Մի հատ Փարիզյան դատավճիռ անունով ներկայացում կա։ Կա։ Դրա մեջ մի հատ փոքրիկ 6 տարեկան երեխայի պես եմ ներկայանում։ Այո, ճիշտ ես ասում։ Հակոբիկի կերպարն է։ Այո։ Բայց այնտեղ նույնպես գնդակ ես խաղում։ Այո։ Բայց բասկետբոլ։ Եվ ունի նոր դեր Արմեն Խանդիկյանի կողմից։ Նորեն Ցաչո եւ Գրիգոր Խաչատրյանի կողմից մի հատ նոր սիրիացի երեխու դեր։ Այդ ես չգիտեի, այդ նորա։ Օհո, կարծես թե ավելի շատ դեր ունես, քան հայրիկը։ Որ ես իր տարիքում հաստատ ճունը այդքան։
Այսինքն որ դերելում ես պաստորին, սիրացի երեխա ես խաղում, նա ինձ կպատմես հետո դրա մասին։ Տեղեկացրեցինք հայրիկին, քո ընկերոջը, որ նոր դերեր ունես պաստորեն։ Դուր գալիս է թատրոնը։ Ես պատկերացնում ես արդեն, երբ կդառնաս հայրիկի պես հասուն երիտասարդ, կլինես հենց թատրոնում, բեմում։ Այո։ Բայց Էդուարդը ունի նաև մյուս հետաքրքրությունը, որը փորձում եմ ես որպես ընկեր նպաստել դրան։ Ինքը շատ լուրջ որոշել է, որ պետք է լինի պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ։ Ես իրան բացատրել եմ, որ ֆուտբոլը դա ծանր սպորտաձև է ու երբեմն շատ ծանր են անցնում մարզումները ու միշտ չի զվարճանքի վերածվում ֆուտբոլ խաղալը, նաև շատ ծանր աշխատանքի արդյունքում են մարդիկ հասնում բարձրունքների։ Բայց համաձայնվել եմ, ու մենք շուտով կգնանք ու լրջորեն կզբաղվենք ֆուտբոլով, չէ՞ Էդուարդ։ Այո։ Դու որոշել ես, ես հաստատ կասեմ, որ խնդիր չկա, ես կնպաստեմ։ Դե արդեն հասկացա, որ հայրիկի հետ Բաքուն ֆուտբոլ խաղում եք 1-1, այսօր առաջարկելու եմ նաև դրսում ֆուտբոլ խաղալ ու կշարունակենք մեր զրույցը։ Ուրախությունը տեսեք միանգամից։ Հունական լեգիոններից ունենք օգնական։ Այո, քանի որ ես որպես դարպասապահ ընդհանրապես ֆուտբոլի հետ կապված շատ քիչ առնչություն եմ ունեցել, շատ լավ է, որ ունենք օգնական։ Ասում եմ Էդուարդն է ուրախ։ Էդուարդի հետ ընկերությունը։ Դա ձեր եւ ձեր հայրիկի ընկերությունն է։ Ինձ թվում է, այո, որովհետեւ իմ ծնողները ինձ փոքր ժամանակից չեմ հիշում, որ ինչ-որ բան պարտադրեմ։ Մեսի նման էի անում։ Կար ներքին վստահություն, որ հաստատ չնախատեսված բաներ չեմ անելու։ Այսինքն ինչ որ բան, որը որ կվշտացնի նրանց կամ նրանց դուրը չի գա։ Այդ վստահությունը ինձ թվում է իրանք ունեն ու նաև գիտակցաբար ինձ ազատ են թողել միշտ։ Ինձ եղբորս, քրոջս, այսինքն մենք մեր ցանկությունների մեջ, թե ապագայում ինչ կուզենք դառնանք, ինչ ընկերներ ենք մեզ համար ընտրում, իրանք ամեն ինչին հետևել են։ Շատ հազվադեպ ուղղակի ընկերների առումով կարող է թեթև խորհուրդ տային, բայց ընտրությունը մեկը մերն էր լինում։ Այսպես ես կարծում եմ այդ ազատությունը ճիշտ է նաև Էդուարդի դեպքում, որովհետև ես իրան որպես երեխա չեմ վերաբերվել։ Ընդհանրապես, որովհետև մեկ-մեկ շատ ավելի լուրջ ու խելացի բաների մասին կարող այնց հետ զրուցի, քան թե իմ շատ տարիքով ընկերներ, օրինակ։ Թվում է, թե պարզ հարց ա տվել, բայց այդ հարցին, այդ պարզ հարցին այնքան բարդ ա պատասխանելը։ Պատասխանելես դու քո համար կարևոր բան ես ճշտում, որ քեզ թվում էր, թե դու գիտեիր դրա մասին, բայց երբ որ երեխան ա հարցը տալիս, դու ստիպած ավելի անկեղծ ես պատասխանում ու գտնում ես ճիշտ պատասխանը։ Դրա համար մեր զրույցներն էլ այնց համար հետաքրքիր։ Բոլորովին վերջերս մենք մեր հաղորդման ընթացքում հանդրադարձանք ձեր երկու ընկերներին՝ Գրիգ Խաչատրյանն ու Արման Ջուլհակյանը, որոնք ի դեպ հաղորդման ընթացքում մեկ հետաքրքիր դրվագ ներկայացրեցին, որը կապվում էր նաև ձեր ընտանիքի հետ և կարծես թե ձեր որդիներից մեկի, թերևս կրտսերի հետ։ Այո, Դավիթի։ Դավիթի։ Ես ունեմ երկու ընկեր ընտանիքում, ընկերներ շատ ունեմ, նրանց մասին կարելի է անդադար խոսել, նաև ունեմ Դավիթը, իմ փոքր տղան, 3.5 տարեկան։ Այո, Գրիգոր Խաչատրյանը ամուսնանում էր եւ քանի որ պետք է ընտրեինք քավոր հարսանիքի համար, նույնպես ունի շատ ընկերներ, որ մեկը մյուսից չնեղանա, երեխան բոլորի անունները ուղղակի գրված են, երեխան պետք է քաշեր, այսինքն այն մարդկանց անունը, ովքեր լինելու են քավորը, եւ եղավ Արմանը, Մանչը։ Ես ուզում եմ մի փոքր ընկերներից, ովքեր նաեւ գործընկերներ են, խոսենք։ Հեշտ է ընդհանրապես գործընկերների հետ աշխատել եւ ընկերություն անել։ Գործընկերներին վերաբերվող հիմա մի քիչ տարօրինակ կհնչի, բայց խոսեմ իմ կնոջից, Լիդիայից, հրաշալի, որ իհարկե իմ ամբողջ կյանքի ընկերն է, սկսած դեռևս մենք 18 տարեկանում ենք ծանոթացել, այսինքն հասուն կյանք մտնելուն պես միանգամից ծանոթացանք ու շատ կարճ տևեց, որ հասկանանք, որ դա եւ շատ երկար ա տևելու։ Ու Լիդիայի հետ աշխատում եմ 18 տարեկանից, թե տատուի ասպարեզում, թե նաեւ թատրոնում։ Հետաքրքիր է նա, երբ որ մենք հանդիպում ենք տանը, մենք նոր հասկանում ենք, որ իրար տեսանք, չնայած ամբողջ օրը եղել ենք միասին, թե տատու սրահում, թե եղել ենք թատրոնում, վերաբերվում ենք իրար որպես գործընկերներ, դա մեզ չի խանգարում։ Կարծում եմ, այդտեն ընկերության շերտերն է, որ ինչ-որ բաներ պետք չի իրար խառնել։ Այսպես նույնն էլ մնացած ընկերության մեջ, այսինքն երբ որ կարողանում ես ճիշտ դասակարգել ընկերոջդ, ոնց պետք է վերաբերվես, որ ժամանակ, այսինքն վեճեր չեն լինի, կլինի ամեն ինչ հանդարտ։ Այսպես Լիդիան իմ իհարկե ամենամոտ ընկերն է կյանքի, որի հետ ես կարող եմ կիսվել ամեն ինչ, որի հետ կարող եմ կռվել, չգիտեմ, որի վրա կարող եմ ասած մուննած գալ մի տեսակ, որ գիտեմ, որ ինքը ինձ կհասկանա։ Կամ պատմեմ, ոնց են մայրիկի հետ ծանոթացել։
հայրիկս ու մայրիկս ծանոթանում են իրար հետ, բայց դրանից առաջ մայրիկս գնում է եւ տեսնում է հայրիկիս խաղալը եւ հայրիկիս ներկայացում խաղալը եւ նրան շատ է դուր գալիս եւ այդ օրվանից նրանք սիրահարվում են։ Հետո 2010 թվականին նրանք ամուսնանում են ու 3 տարի սպասում են նոր ես ծնվում եմ։ Էդ կմիանացնում ես։ Հա։ Կմիանացնում ես։ Եթե ես հրավիրեի քեզ մեր հաղորդմանը որպես հյուր, որպես ընկեր, մայրիկը կարող էր լինել։ Այո։ Մայրիկի հետ ընկերներ եք։ Այո։ Կիսվում ես մայրիկի հետ։ Այո։ Այ գառնան մեկնարկն է եւ ընդհանրապես մի քանի օրից ամենագեղեցիկ տոներից մեկը։ Հայրիկի, ընկեր հայրիկի հետ մայրիկի համարանակ ընկալ պատրաստել եք։ Չէ, բայց կպատրաստ ենք անպայման։ Միտքը տվեցի։ Դու ինձ առաջարկես, որովհետեւ ես դեռ մտքեր չունեմ։ Կան ծաղիկներ, այ չէ, լավ։ Բոլոր անակնկալի մասին չխոսենք։ Հա։ Առողջ լինի, իրան խաղող տարի, տատուները լավ անի, ներկայացումը լավ խաղա եւ այդքան։